Ժամանցային ամենաոչային եւ բարձրվականիչ ձեռբերած Restyle նախագիծը շարունակում է ընդունել ամենահամարձակ կանանց հայտերը, օգնելով նրանց ոճափոխության հարցում։ Այս անգամ Ձինան ընտրեց մասնագիտությամբ պարուհի Թինա Քեին, ով հատուկ Մոսկվայից վերադարձել էր ոճափոխության համար։ Իսկ թե ինչպես նախագծի ոճաբանները կատարեցին իրենց միսիան և ինչ անակնկալ էր նախապատրաստել Ձինան, կիմանաք հետևելով Restyle-ին 5-ի եթերում։